Welcome your most eminent. Thank you very much. Մալթայի ուխտի արքայազնու մեծ վարպետը հենց ոտք դրեց խոր վիրապի վանք առաջին վարքյանից մինչև վերջին պահը։ Զարմացած տարուբերում էր գլուխն ու կրկնում։ Շատ հետաքրքիր է։ How are you? I hope I'm warmer than you look. Չնայած ցրտին, Ֆրա Մեթյու Ֆեստինգը մի հատվածից մյուսը գնում էր շատ դանդաղ, կլանված լսելով Նաթան Սրբազանի պատմածները։ It was a prison. A very deep pit. Այս սրբավայրում հայ միջնադարյան վաղ շրջանի շունչն է զգացվում։ Մասնագիտությամբ արվեստաբան մեծ վարպետը զգացածն արտահայտեց լուսավորչի կանթեղից մոմ վառելուց աղոթելուց հետո։ Եվրոպայից ու արևմուտքից այստեղ եկողները ուշադրություն են դարձնում հատկապես հայ եկեղեցու ասկետիկ հարդարմանը։ Ֆրա Մեթյու Ֆեստինգին ևս հատկապես դա հիացրեց, ոչ մի շքեղություն։ Հայկական եկեղեցին ավելի շատ աղոթքի ու հավատքի վայր է, քան շքեղություն ցույց տալու համար, առանց ավելորդ ոսկու արծաթի։ Մեծ վարպետի տարիքը չներեց, բայց պատվիրակության որոշ անդամներ փորձեցին մտնել վիրապ, որտեղ բանտված է եղել լուսավորիչը, ու որտեղից դուրս գալուց հետո քրիստոնեությունը պետական կրոն է հռչակվել։ Yes, you might leave him there. You're going to Ֆրա Մեթյու Ֆեստինգը մանրամասն զննեց նաև վանքի պատերը, շոշափելով սրբազան հորը հարցական նայելով։ This is very interesting too. Because this is straight. Նաթան Սրբազանը քարերի պատմությունն էլ փոխանցեց, ճարտարապետության մասին էլ խոսեց ու բրիտանացի մեծ վարպետին անսպասելի հարցրեց, երբ ասում են Stonehenge, գիտեք դա ինչ է նշանակում։ Stone, գիտենք, քար է, իսկ Henge-ը։ Մինչև նորին վսեմությունը մտորում էր սրբազան հոր հարցի շուրջ, Նաթան Արքեպիսկոպոսը հայկական քարահունջի մասին պատմեց, նրա ասացի մեջ հուշում կար։ Քարահունջ, քար, նման մի վայր Հայաստանում էլ կա, քարահունջ, քար, ստոն, հունջ, ձայն, հնչողություն, հենջ ու հունջ բարերը շատ համահունչ են։ And it's very famous place now because they are making homemade grappa. Մեծ իշխանը վանահորը հուշամեդալ փոխանցեց իր պատկերով ու անունով։ Մեթյու Ֆեստինգն է, իր հուշամեդալն է։ Ափսոս Արարատը չի երևում, սրտնեղեց արքայազնու մեծ վարպետը, բայց Նաթան Սրբազանը լավատեսորեն հրաժեշտ տվեց պատվավոր հյուրերին։ Դա նշան է ասած, նորից պիտի գաք այստեղ հատուկ Արարատը տեսնելու համար։ Չորս օր, չորս գիշեր հագեցած օրակարգով Հայաստանում մնալուց հետո Մալթայի ինքնիշխան ուխտի արքայազն ու մեծ վարպետը հրաժեշտ է տալիս գործընկերներին նորից վերադառնալու վճռականությամբ։ Շաքեղազարյան, Ալբերտ Գալստյան, ժամը 13:00-ը։